Տիկին Կարապետյան, ճիշտ ասած, որպես իրավապաշտպան էի ուզում ձեր կարծիքը իմանալ։ Մի քանի օր առաջ Բարձրագույն դատական խորհրդի կողմից տարածած հայտարարության մասին, որով կոչ էր անում փաստաբաններին որակումներ, գնահատականներ չտալ դատավորների որոշումների վերաբերյալ։ Սա ինչ է նշանակում։ Այստեղ մի բառել էր օգտագործված, շատ հետաքրքիր, եւ շեշտը դրվում էր նրա վրա, որ նման գնահատականները վարկաբեկում են դատարանը։ Բարձրագույն դատական խորհուրդը հստակ պիտի պատկերացում ունենա, որ դատարանները վարկաբեկվում են ոչ թե կողքից կամ մասնակից այլ անձանց գնահատականների արդյունքում, այլ վարկագծի առանձին դատավորների եւ առհասարակ դատական համակարգի վարքից, ընդունած որոշումների որակից, քաղաքական հետապնդումներին մասնակից դառնալուց, այս ամեն ինչն է ազդում արտադրության համակարգի նկատմամբ վստահության զրոյական գրեթե մոտեցումներին եւ շատ կարեւորը նաեւ հետագա վերաբերմունքին։ Սակ չունի փաստաբաններից որևիցե մեկը առանձին թե մի խումբ փաստաբաններ, թե փաստաբանները մեծամասամբ գնահատականներ կտան թե չեն տա։ Շատ ավելի կարեւոր է, որ դատարանը այնպիսի որոշումներ կայացնի, որոնք իսկապես բխեն օրենքից եւ իրավունքից։ Այն ինչ մենք տեսնում ենք, տեսել ենք տարիներ շարունակ եւ հատկապես այս ժամանակաշրջանում վերջին 1-2 տարվա կտրվածքով շարունակում ենք ականատես լինել, դրանք որևէ կերպ չեն բարձրացնում վստահությունը արտադրության համակարգի նկատմամբ։ Ու դա որևէ կերպ դրական արդյունք տալ չեն կարող։ Այնպես որ պարոնայք, որոնք հիմա էլ հերթական մի ուրիշ խումբ է եկել նստել ԲԴԽ-ին, դի շատ լավ իմանան, որ նաեւ իրենց վարկագծի կախված է մեր վերաբերմունքը արտադրության համակարգի նկատմամբ, որովհետեւ այն ակնհայտ դեպքերում, երբ որ այդ համակարգը պիտի աշխատեր, պիտի պաշտպաներ են դատավորներին, որոնք որ գործել են անկախ, պիտի խաղալիք չդառնար քաղաքական իշխանության ձեռքում ու պաշտոնան կաներ կամ լիազորությունները դադարեցներ են դատավորների, որոնք իսկապես հիմք չկար։ Գուցե առանձին այլ դեպքերով իրենք ասած այդքան էլ արդարադատություն չեն իրականացրել, բայց կոնկրետ են գործերով, որոնց հիման վրա դադարեցվել առանձին դատավորների լիազորությունները, տեղա որ խնդիր է առաջանում։ Այնպես որ ոչ մի զարմանալի բան չկա, այս համակարգը երբեք կայացած չի եղել, խաղում եմ։ Մենք ունեցել ենք միշտ առանձին անհատ դատավորներ, որոնք իրականացրել են արդարադատություն, բայց մեծ իմաստով արդարադատության համակարգը կայացած չի եղել, որովհետև որևէ մի իշխանություն չի ձգտել ապահովել արդարադատության համակարգի առհասարակ մեծ իմաստով, լայն իմաստով եւ մասնավորապես դատարանների ու դատավորների անկախությունը։ Բոլորը ուզեցել են ունենան իրանց անձնական օգտագործման արդարադատության համակարգը։ Սա է պատճառը, որ մենք մինչև այսօր չենք կարողանում այսքան ծախսել, այսքան ծախս անելուց հետո, այսքան ներդրումներ անելուց հետո, անհաշվելի թվով բարեփոխում կոչված պրոցեսներ իրականացնելուց հետո չենք կարողանում ռեալ պրոդուկտ ստեղծել, որպես արդյունք արդարադատության անկախ համակարգ, կայացած համակարգ ունենալ։ Բոլոր ժամանակներում ունեցել ենք օրվա քաղաքական իշխանության կամքից կախված արդարադատության համակարգ։ Եվ այդ միտումը գնալով ես կարծում եմ դեպի խորհրդարանական ընտրություններ ավելանալու է, մեծանալու է։ Ճնշումները քաղաքական օպոնենտների նկատմամբ, անհամաձայնների նկատմամբ իհարկե պիտի ուժեղանա, որովհետև այս իշխանությունը իսկապես այն աստիճանի ցածր լեգիտիմություն ունի եւ այն աստիճանի ցածր սատարում ունի սեփական ժողովրդի մոտ, որ ստիպված է դիմել խնդրանքով աջակցության դեպի դուրս։ Մեր մոտ միշտ այդպես է եղել, որ տարբեր այսպես գործողություններ են իրականացրել ասֆալտ փռելուց, ոնց են ասում, ասֆալտ փռելուց միջև թեկուզ միջև ընտրակաշառք բաժանել, բայց դա ուղղված է եղել սեփական ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանը այնքան կապ չուներ ժողովրդի հետ, որ ստիպված է աջակցություն փնտրել դրսում եւ սկսած Ֆիդանից, այսպես թե Թուրքիայի արտգործնախարարից մինչև Միացյալ Նահանգների ընդեղից իրեն աջակցություն են հայտնում, Վենսը հայտնի դեպքը երբ եկավ ու ամենահետաքրքիրը, որ դա չի դիտվում որպես ներքին գործերի միջամտություն եւ քաղաքասարակություն են մարդիկ, ովքեր տարբեր ժամանակներում դեմ են եղել այսպես միջամտությանը, դրսից միջամտության, այսօր մեծ հպարտությամբ նշում են, որ Նիկոլ Փաշինյանը այդ թվում նաև Թուրքիայից ունի աջակցություն։ Եվ նրանք, ովքեր որ իսկապես ուրախ են այն առիթով, որ այլևս Թուրքիան է միջամտում մեր գործերին, կարա գնա հանգիստ տա իր ձայնը Նիկոլ Փաշինյանից։ Նիկոլ Փաշինյանը թե ընտրությունների ընթառաջ, իսկ առավել ծանր իրավիճակ մենք ունենանք ընտրություններից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը աստված ու չտա ընտրվի, դուք կտեսնեք, թե հետապնդումները ու ճնշումները ինչպես են լինում։ Մենք կտեսնենք ճնշումներ, որոնց օրինակը չենք տեսել երբեք, բառացիորեն երբեք, ամենածանր ժամանակներում մենք այդպիսի հետապնդումների ալիք չենք տեսել, ինչպիսին կտեսնենք Նիկոլ Փաշինյանի վերընտրվելուց հետո։ Այսօր մարդիկ պիտի շատ լավ հասկանան, թե Նիկոլ Փաշինյանին ձայն տալուց ինչին են սա
կատարում, ինչ են բերելու մեր այսքան չարչարված ժողովրդի գլխին։ Տիկին Կարապետյան, մի այդպիսի դեպք երեք հայտնի դարձավ, երբ 55-ամյա ախուրյանցի մի կնոջ մեղադրանք են առաջադրել, 1 ամսով կալանավորել են, քանի որ Facebook-յան մասնավոր նամակագրության մեջ ինչ-որ քննադատել է Նիկոլ Փաշինյանին։ Դուք տեղյակ եք այդ դեպքի։ Չի, անկեղծ ասած կոնկրետ դեպքի մասին չեմ լսել ու լավ էլ չեմ պատկերացնում մասնավոր գրագրության մեջ քննադատել Նիկոլ Փաշինյանին դրա համար։ Ըստ մամուլի ես փորձեցի իր փաստաբանի հետ խոսել, տևական ժամանակ չէր պատասխանում, որպեսզի ավելի հստակ ունենա, բայց ըստ մամուլի հիմք է ընդունվել նրա մասնավոր նամակագրության սկրինշոթը։ Ես այլևս ոչ մի բանի վրա չեմ զարմանում, ես շարունակում եմ պնդել, երբ 2 տարի առաջ, ասում էի 2-3 տարի առաջ, երբ ասում էի, որ Նիկոլ Փաշինյանը գնում է դեպի ավտորիտարիզմ, ինձ իմ նախկին գործընկերներ, քաղաքացիական ներկայացուցիչներ ասում էին, որ ես չափազանցնում եմ, որ ես շատ խիտ գույներով եմ ներկայացնում իրավիճակը, այսօր արդեն հասել ենք մի իրավիճակի, որտեղ Նիկոլ Փաշինյանը բացահայտ ասում է կառավարությունը ես եմ, որոշումները ես եմ ընդունում, տարբեր մարդկանց վերաբերյալ գրառումներ անում իր Facebook-յան էջում ու այսպես կոչված արտադրության համակարգը ջրգրից կրկնօրինակում է այդ հանձնարարությունները, հա, կամ իրականացնում են հանձնարարությունները, որոնք Նիկոլ Փաշինյանը գրառումներ անում, որոնց մասին իր Facebook-յան էջում ազգային ժողովի ամբիոնից այսպես ջատագովում է ոստիկանության բռնությունները եւ մենք տեսնում ենք շատ ավելի խստացող ծանրացող ճնշումներ ոստիկանության կողմից ու շատ ավելի վատն ենք տեսնելու։ Հիմա այն ինչ որ ես ասում եմ 3 տարի առաջ, այսօր իրականություն է։ Հիմա ես այսօր արդեն տևական ժամանակ արդեն ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանի վերընտրվելուց հետո մենք ունենալու ենք Հայաստանում դիկտատուրայից դենը վիճակ, հա, շատ ծանր վիճակ ենք տեսնելու։ Այն բոլոր մարդիկ Հայաստանում ապրող տարբեր ժամանակաշրջանում իրենց համար համարել են առավել ծանր ժամանակներ, տարբեր նախագահների կառավարման շրջանները։ Ես պնդում եմ, որ այդ մարդկանց կառավարման տարիների ամենևին չարթարացնելով իրենց արածը, բայց ես պնդում եմ, որ Նիկոլ Փաշինյանը գերազանցել է բոլորին։ Ցանկացած մեկը, ով կհամարձակվի ունենալ հիշողություն, պատմական հիշողություն, իր նախնիների ծագման մասին, չգիտեմ, հայրենիքի մասին, ցեղասպանության մասին, Արցախի մասին պատմությունները, մեր իրական պատմության մասին դրվագները, հա մենք ամեն ինչից զրկվելու ենք եւ ցանկացած մեկով կհամարձակվի հիշողություն ունենալ, ուղղակի պատժվելու է լավագույն դեպքում բանտերում, վատագույն դեպքում չեմ էլ ուզում ասել թե ինչ էստեղ կարող է տեղի ունենալ։ Այնպես որ ընտրությունը շատ հեշտ է լինելու այս իմաստով եւ այն որ Նիկոլ Փաշինյանը գնալու է բռնությունների ճանապարհով, վարկյան անգամ կասկածի տեղ չի թողում։ Տիկին Կարապետյան, նժար համանդրական շարժումը հայտարարել է ձեզ որպես վարչապետի թեկնածու առաջադրելու մասին։ Այս օրերին երբ արդեն հայտնի է խորհրդարանական ընտրությունների օրը, տարբեր ուժեր բանակցությունների մեջ են, հայտարարում են միասին մասնակցելու կամ, չգիտեմ, կոնսուլտացիաների մասին։ Ուզում եմ իմանալ, ձեր ուժը որևէ այլ ուժի հետ անցկացնում է կոնսուլտացիաներ եւ արդյոք դուք ունեք մշակած պլան, թե ինչպես եք հակազդելու այն գործողություններին, այն բռնություններին, որոնք նոր թվարկում եք դուք, թե հետընտրական, թե նախընտրական շրջանում։ Անշուշտ մենք եւս մեր ամբողջ իմաստը process սկսելու, դա տարբեր ուժերի հետ բանակցելու եւ միասնական ճակատով հանդես գալու մասին էր, որովհետեւ ցանկացած ողջամիտ մարդ հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանին առանձին հաղթել, Նիկոլ Փաշինյանին հեռացնել առանձին հնարավոր չի եւ ին տեխնացիոնա առաջադրել որպես վարչապետի տեխնացու տրամաբանությունը մեկն էր, ոչ թե Նինան երազում է դառնալ վարչապետ, այլ լինի մարդ, ով որևէ կուսակցության անդամ չի, որևէ մեկից կախվածություն չունի, որևէ մեկին պարտք չունի, որևէ ֆինանսական կախվածություն չունի եւ հետեւաբար նեյտրալ մարդ է եւ որևէ մեկի, այսպես ինչ ասեմ, պագոնները չեն ընկնի, միավորվել եւ վեճ չի առաջանում, թե ինչու ձեր կուսակցությունից պիտի լինի առաջի դեմքը եւ ոչ թե մեր, ինչը որ շատ հաճախ է տեղի ունենում։ Այո, մենք հանդիպում ենք մեծ թվով մարդկանց հետ, ես ասել եմ ու շարունակաբար մենք թիմով կրկնում ենք, որ մենք հանդիպում ենք անգամ այն թիմերի, խմբերի, կուսակցությունների նախաձեռնությունների հետ, որոնց հետ այլ պարագայում գուցե եւ ճիշտ չհամարեինք հանդիպելը, բայց հիմա դրա ժամանակը չի, մենք համոզմունք ունենք, որ բոլորը հիմա պիտի իրար գլուխ հավաքվեն, որ այլ ընտրանք մենք ցավալիորեն չունեն։ Ես վստահ չեմ, որ սա վերջնական, այն ինչ որ հայտարարվել է, դրանք վերջնական միավորումներ են, ես կարծում եմ, որ մենք դեռ կարող ենք տեսնել փոփոխություններ, որովհետեւ բոլորն են շատ փորդ են բանակցությունների մեջ, հա, շատ ծավալուն բովանդակային բանակցությունների մեջ են դեռ գտնվում։ Բոլորի հետ մենք խոսել ենք թե նախընտրական ճնշումների հետ կապված
կապված, թե նաև հետընտրական ճնշումների հետ կապված, բոլորն էլ adekvat մարդիկ հասկանում են, որ անխուսափելի է լինելու ճնշումները եւ բոլորի հետ էլ փորձում են քննարկել, թե օրինակ ինչ ծրագրեր կարող ենք իրականացնել, այդ թվում նաեւ համատեղ, որպեսզի կարողանան կանխել այս բռնությունները, ճնշումները։ Որ ասեմ, վերջնական ամբողջական պատկերացում կա ցույց կլինի, բայց յուրաքանչյուր մեկը գիտակցում է, որ մենք իսկապես ունենալու ենք շատ ծանր թե ընտրության process, թե նախընտրական, թե հետընտրական process-ներ ունենալու ենք։ Իսկ կա ուժ կամ ուժեր, որոնց հետ համագործակցությունը որևէ ձևաչափով բացառում եք։ Նախընտրական փուլում գուցե եւ կլինեն, հետընտրական փուլը դա այլ տրամաբանության մեջ է, ես գտնում եմ, մենք բոլորս գտնում ենք թվում, որ Նիկոլ Փաշինյանի վերարտադրվելը չի կարելի թույլ տալ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը դա ավելի կործանարար ուժ, քան Նիկոլ Փաշինյանը մենք մինչեւ այս պահը ուղղակի չենք ունեցել։ Բայց ինքնանպատակ դնել հեռացնել Նիկոլ Փաշինյանին, ես կարծում եմ, որ շատ սխալ է։ Քայլ արա Մերժի Սերժին առանց հետագա շարունակության ինձ համար ընկալելի չի։ Քայլ արա Մերժի Նիկոլին, որպեսի ինչ լինի, որ գան մարդիկ նորից դառնան միանձնյա կառավարող դառնան ու մի անգամ մեր բախները կբերի կլինի շատ լավ, շատ պարկեշտ մարդ կառավարողը, իսկ հետո թողել այդ սահմանադրությունը այդքան լիազորություններով, որ հաջորդ անգամ գա հաջորդ Նիկոլը ու մենք նորից ընկնենք այս 7-8-10 տարվա կործանարար process-ի մեջ, մենք ճիշտ չենք համարում, հետեւաբար Նիկոլը այո պիտի հեռանա Փաշինյան, բայց նաև պիտի հասկանանք, թե հաջորդի կոնկրետ ինչ գործողություններ են անում, որ հաջորդի վեկող իշխանությունները չդառնան այսպես միանձնյա կառավարող երկիրը, նաև բալանսավորելու ստելու երկիրը եւ ժողովրդին պաշտպանելու հնարավորություններ ստեղծենք։